Փառք Տիրոջ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Այսօր մենք եկեք Տիրոջ խոսքի մասին խորհենք, քանի որ այստեղ հավաքվել են եկեղեցու նվիրված մարդիկ, չէ՞, տենց է, չէ՞։ Հա։ Ես էլ եմ այդ հույսով։ Այսօր ես կուզեմ կիսվեմ, մի քիչ խոսքը կլինի, մի քիչ կոշտ կերակուր։ Չէի ասի միս, բայց կաթել չի, էլի։ Ու այն ինչի մասին պիտի կիսվեմ, վերաբերվում է բոլորիս ու ցանկացած մարդ, ուզում եմ շեշտեմ, ցանկացած մարդ, որ կուզի Տիրոջը ծառայի, երազում է Տիրոջը ծառայի, անպայման այս ճանապարհով պիտի անցնի, որի մասին ես այսօր պիտի կիսվեմ։ Եթե մարդը չի ուզում Տիրոջը ծառայի, ինքը անպայման սատանային է ծառայում։ Չկա ասենց մեջտեղ, էլի, չի կարա ասի։ Մեզ մի հատ Ռուսլան եղբայր ունենք, մենք շատ թևավոր խոսքեր ունի ինքը, ու իր մոտ դա միամիտ է ստացվում, էլի, ինքը հատուկ սենց խելացի չի մտածում, ասեմ, ինչ որ մեկի ասում էր, ռուսերեն է ասում, դե, ասում է, «И в Бога не верит, и дьявола подводит», ասում։ Ոչ էս կուրա, ոչ էն կուր, էլի, հայերեն ասած։ А и Богу не служит, и дьявола подводит։ Ես այսօր ուզում եմ կիսվեմ թեմայի մասին, որը կոչվում է Տիրոջ ձեռքերի մեջ հարմար անոթ։ Տիրոջ ձեռքերի մեջ հարմար անոթ։ Ուզում եմ կարդամ 2 Տիմոթեոս, 2-րդ գլխի 20-րդ խոսքը։ 2 Տիմոթեոս, 2-րդ գլխի 20-րդ խոսքը։ Սա առակ է, որը առաքյալը այս առակը ասում է։ Մեծ տան մեջ, շատերը հենց գիտեն, սա Տիրոջ տան մասին է խոսքը։ Սա առակ է։ Տիրոջ տան մեջ կա անարգանքի անոթներ, հիշեք։ Մեծ տան մեջ ոչ միայն ոսկի ու արծաթի ամաններ կան, հապա փայտե եւ հողե ամաններ ալ կան։ Ոմանք պատվի համար են ու ոմանք անարգանքի համար։ Շատ կոպիտ բան եմ ասում։ Դուք ունեք եւ ափսեներ, որի մեջ հաց եք ուտում, եւ ունիտազ, որտեղ զուգարան եք գնում։ Մեկը պատվի համար է, մեկը անարգանքի համար է։ Հասկանալի է, չէ՞։ Ու մեծ տան մեջ եւ անոթներ կան պատվի համար, որով ջուր ա խմում տան տերը, որով եւ կա անարգանքի անոթներ։ Չեմ ուզում բոլորը թվարկել։ Տեսեք ինչ է 21 խոսքը։ Ուստի եթե մեկը իր անձը անարգ բաներ է մաքրել, տեսեք, այս առակի իմաստը նա չի, որ մենակ առաքյալը ասի ինչը ընչոց է, այլ ճանապարհ է ցույց տալիս, ինչպես անարգանքի անոթը դառնա պատվական անոթ։ Ուստի եթե մեկը իր անձը անարգ բաներեն մաքրե, նա պատվական անոթ պիտի դառնա, սրբված ու իր Տիրոջը պիտանի, ամեն բարի գործերու համար պատրաստված։ Պատրաստված։ Ինչ ա նշանակում պատրաստված։ Մի ես այս պիպի տերեն ասեմ, պիպի տերեն ասեմ, վերջը, այս է։ Սրանով ես կարամ վիդեո հանեմ, այս սրանով։ Չէ, չէ։ Հեռախոսով կարամ վիդեո հանեմ։ Ակնոցներով չեմ կարա վիդեո հանեմ, ակնոցներով կարամ նայեմ։ Բաժակով չեմ կարա նայեմ, կարամ խմեմ։ Ամեն անոթ իր նպատակի համար է պատրաստված։ Հասկանալի է։ Ու եթե մենք ուզում ենք, որ մենք Աստծո ձեռքերի մեջ անոթ լինենք, իսկ եթե մենք մեր սրտի հարց չլուծենք ու Աստծո ձեռքերի մեջ անոթ չլինենք հարմար, սատանան պետք է վերցնի, իր ուզած ձևը մեզ տա, մենք ընդերից ենք, չէ՞, դուս եկել։ Ես չգիտեմ դուք ոնց, ես ընդերից եմ դուս եկել։ Ես եղել եմ սատանայի ստրուկը, մեր մեջ ասած բոլորս, բայց կարող է որից է մեկը չի համաձայն դրա հետ։ Չի ասել։ Բոլորը, նույնիսկ հավատքի ընտանիքում ծնվածները, մինչև վերստին ծնունդը մենք Աստծո որդիներ չենք։ Հրեաներին, որոնք հավատացին Հիսուսին, Հիսուս ասաւ. «Ձեր հայրը սատանան»։ Իրանք դրանից շատ վրդովվեցին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք մի շատ պարզ ճշմարտություն։ Չկա միջինը։ Կամ Աստված է մեր մեջ բնակվում ու մեր միջով գործում, կամ սատանան։ Դա մեզ դուր է գալի, դուր չի գալի։ Հենց դադարեցիր արթուն մնալ, հենց դադարեցիր Աստծուն նվիրվել, քո մտքերդ պղտորվում են, քո սիրտը սկսում է պղծվել, եւ այդ սրտից սկսվում է դուրս գալ տարբեր չարություններ, ու տարբեր բաներ ես անում, դու էլ չպատրաստված դրան, դու չես պատրաստվել, չես ուզել։ Անհավատ ժամանակ ես հիշում եմ, ինչքան ժամանակ եմ ես նույնիսկ արցունքներ թափել, ասել. «Երբեք այլևս այսպիսի բան չեմ անում»։ Ու հետո անցել է մի կարճ ժամանակ, մի քիչ կյանքը դզվել է, թե չէ, էլի գնացել եմ այդ բաները արել։ Մի խոսքով, սիրելի քույրեր, եղբայրներ, ես ուզում եմ այսօր պարզապես թվարկել մի քանի ճշմարտություն, մի քանի ճշմարտություն, որի մեջ Աստված, մի քիչ սենց ասեմ, թաթախելու է։ Մեզ պիտի անցկացնի այդ ճշմարտության ճանապարհով, որպեսզի մենք Աստծո ձեռքերի մեջ հարմար անոթներ լինենք։ Այստեղ շատ եղբայրներ, ճնշող մեծամասնությունը, ունեն մեքենա։ Ձեր մեքենայի բակը, որտեղ դուք բենզին եք լցնում, կամ բալոնը, որտեղ գազ եք լցնում, դու պատկերացնում ես, դու այդ զապրավկի այդ պիստալետ են ասում, որ դնում ես բակի մեջ, ու դու տենաս, որ բակի տեղը սովորական խանութի ցելոֆանի տոպրակ է մի հատ։ Դու ոնց կզգաս քեզ։ Խանութի ցելոֆանի տոպրակը հարմար է ինչ որ հաց առնել, այն էլ քաշն ու գյորա եւ այլն։ Բակը պետք է ունենա իր չափերը, իր ռազմերները, իր ամրությունը, իր այդ ֆիգուրան, սենց ասած, ինչ ձևի գրուզավիկինը ուրիշ։ Ինչի եմ ես ամեն ինչը թվարկում։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված ուզում է մեզ անցկացնի այս ճշմարտությունների միջոցով, որպեսզի մենք իր ձեռքերի մեջ հարմար անոթներ լինենք։ Ոչ թե խցանված, անկապ, գեղեցիկ, բայց անպիտան եւ այլն։ Այս բաժակը, եթե դրած էլի սենց մաքուր բաժակ, մաքուր ջրով, ու սրա կողքին դրված էլի շատ կեղտոտ ոսկի բաժակ, ոսկուց, դու որից կխմես ջուրը։ Մաքուրից։ Ոխի, բա ոսկի։ Շատերը հենց գիտեն, Աստծուն պետք է տաղանդ։ Աստծուն տաղանդ, ում ինքը, ում ասես կարա տաղանդ էլ տա, պարգև էլ տա, Աստծուն հավատարիմ մարդիկ են պետք, որովհետև ինքը հավատարիմ է։ Ինչքան ուզում է մենք տաղանդավոր լինենք, մեր տաղանդը զրոյանում է, երբ որ մենք հավատարիմ չենք։ Դու կուզենաս ունենաս ընկեր, եղբայրները, ընկերուհի, քույրերը, խեմ սենց առանձնացնում, մեկ-մեկ խառնված հենց գիտենք, կինն ու տղամարդ կան ընկերություն անում։ Այդ սուտը մեր մեջ մնա։ Ուրեմն դու կուզենաս ունենաս ընկեր, ընկերուհի, արդեն ասեցի ով է, որ քու ընկերդ շատ տաղանդավոր լինի, ամեն ինչ ունենա, եւ փող ունենա, եւ կարողություններ ունենա, եւ տաղանդ լինի ամեն ինչ որ բաների մեջ տաղանդավոր լինի, բայց հենց քու նեղ ժամանակ թես թողա գնա։ Ուզես այտենց ընկեր։ Դա ինչի դա պետք է իրա ունեցվածքը, եթե քու նեղ ժամանակ ինքը քու կողքին չի կանգնել։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր մենք ապրում ենք մի ժամանակում, երբ որ մարդիկ լիքը դրուզյաներ ունեն։ Facebook-ը, Одноклассник-ը, Կոնտակտը, լիքը դրուզյաներ։ Ու բանա, լայք են տալի, սրտիկ են դնում, հա։ Ու մարդն էլ հենց գիտի, ահագին ընկեր ունի։ Հենց լուրջ հիվանդանում ես, տեսնում ես քու կողքին կանգնած են իսկական քո մտերիմները։ Մեկը մուրաբով է գալի, մեկը դեղերով է գալի, մեկը այ լայք չեն դնում, գալիս են կողքիդ կանգնում, գալիս են հիվանդանոց, գալիս են քեզ համար աղոթում են, զանգում են, ոնց ես, ինչ են։ չեն թողա մեռնես, իրանք կսպանեն, բայց չեն թողա մեռնես։ Մտերիմները տենց են, հենց հիվանդանում ես, բժշկում են, հենց առողջ ես, տանջում են։ Այդ մտերիմների պրինցիպը։ Նենց որ հանգիստ, այդ հարյուրավոր, հազարավոր, միլիոնավոր, այսքան պատպիսչիկ ունի, այսքան այն ունի, այդ սաղ օդ ա։ Օդից էլ թեթև։ Մարդը ինչ ա, որ կշռես, օդից էլ թեթև ա։ Աստված հավատարիմ ա, որ ներում ա, գրված ա։ Աստված նա, որ մենակ այս բացեք պոիսկը Աստվածաշնչի այդ պրոգրամեն ու գրեք վերեն Բող, վայ ինչքան խոսքեր կտեսնեք, թե Աստված, եթե մենք մեր մեղքերը խոստովանենք նրան, ինչ է, հավատարիմ է նա։ Ինչ լավ ա, որ մեր Տերը հավատարիմ ա ամեն տեղ։ Նա ասել ա, իր խոսքերի հետևում կանգնած ա եւ արթուն ա, որպեսզի ամեն խոսքը կատարի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված երբեք չի ուզի, այ ոնց եթե դու տենաս մեկը այսենց այս բանը բռնել ա, մի ես ասեմ, ձեզ վիդեո եմ հանում, ասեք Վարդան ախպեր, լուրջ բուժվելու կարիք ունի։ Եթե դաժե տենաք, որ եկաք տուն ու ես այս բաժակի մեջ ճաշ եմ լցրել ու գթալով ուտում եք, առաջ բանը կմտածեք, որ սա ամանները ջարդվել ա, ստիպված բաժակի մեջ եմ բանանում։ Բայց եթե տենաք, կարող ա բան չասեք, կասեք շատ տարօրինակ բաներ ան։ Որովհետև բաժակ, բայց որ տենաք, որ հիմի ես բաժակով, հիմի ով ա ձեզանից զարմանում, որ ես բաժակով ջուր եմ խմում։ Որովհետև դա դրա համար ա։ Աստված ուզում ա ինձանից, քեզանից, ինձ ինքան դուր ա գալու, ինքը ոչ թե կողքից ուղարկում ա, ինքը մեր մեջ ա։ Մենք նրա տաճարն ենք։ Այտենց բան ամբողջ աշխարհը չգիտի։ Նա Հիսուսն ասում է, ես եւ Հայրը կգանք ու ձեր ներսը բնակություն կհաստատենք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ձեզ ասեմ, ես համոզված եմ դրա մեջ, ոչ թե միայն սենց մտածում եմ, այլ համոզված եմ։ Երբ որ սատանային Աստված ասավ, Հոբի հոգուն ձեռ չտաս, որովհետև ինքը նրա հոգու մեջ էր։ Եվ սատանան չգիտեր, որ Աստծու հետ ընդեր ա խոսը, բայց նաև այդ նույն Աստվածը Հոբի հոգու մեջ ա ու նրան ուժ ա տալի։ Հոբը դա չէր զգում։ Հիսուսը ասավ, Աստված իմ, Աստված իմ, չասավ հայր, ասավ Աստված, դա ինձ մեջ չի։ Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Միթե Աստված թողել էր։ Նա Սուրբ Հոգով լցված էր, չէ՞։ Աստված Սուրբ Հոգով նրա մեջ էր։ Այն Աստվածը, որին մենք հավատում ենք, միառժամանակ կարող է ամբողջ տիեզերքի մեջ լինի եւ դրսևորվի, կոպիտ ա հնչել, բայց դրսևորվի հատ-հատ ամեն մեկիս մեջ եւ ամեն մեկիս միջոցով։ Մեր Աստվածը այդպիսին է։ Մենք չենք հավատում սահմանափակ Աստծու։ Աստված շատ անգամներ Աստվածաշնչի մեջ ասում է, ես մարդ չեմ։ Վերջապես հասկացեք, ես մարդ չեմ։ Ու բայց մարդը միշտ Աստծուն ուզում է պատկերացնի, որպես մարդը Աստծուն ուզում է պատկերացնի որպես մարդ, որպես շատ ուժեղ, շատ տաղանդավոր, բայց մարդ։ Աստված ասում է, ինձ ոչ կնկարես, ոչ տեսար, ոչ բան, որովհետև Մովսեսը, որ Մովսես էր, որի հետ Աստված շուրթերից շուրթ էր խոսում, ասավ, մի բան եմ ուզում, քեզ ուզում եմ տենել։ Ասավ, չես կարող ապրես։ Աստված ծածկեց Մովսեսի աչքերը, երեսը Մովսեսին ծածկեց ու անցավ։ Ու Մովսեսը պարզապես անցավ Աստծո հեռացման զորությունը։ Նա սկի Աստծո մեջքից Աստծուն չտեսավ։ Հեռացման զորությունը, ինչքան ուզում ա խոսանք, ես ուղղակի հիանում եմ, ապշում եմ այն Աստծուն, որը անսահմանափակ է։ Ու այդ անսահման Աստված մեզ իրան հայտնեց իր որդու Հիսուս Քրիստոսի միջոցով։ Որպեսզի մենք տեսնենք ինչ ա նշանակում Աստված մարդացավ, Աստված մարդու մեջ գործեց։ Ու այսօր մենք որ ուզում ենք մտածենք, Բա մենք ինչի գնանք, էլի, ուր գնանք, ինչի հասնենք, վերջնական, մեր բանը ո՞րն է։ Մենք հասկանում ենք բան, Հիսուսը մեր համար Այո, օրինակ։ Образец, օրինակ։ Մենք գիտենք, որ Հիսուսի մեջ մենք տեսնում ենք ում մենք նմանվենք, նրա կատարյալ հասակին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուզում եմ, այս թեման շատ մեծ է, բայց ես պիտի կարճ գնամ։ Մենք շատ ենք վրազում։ Մենք վրազ կուտենք, չէ՞։ Այո։ Չի վրազում ալար կուտը։ Ով որ ուզում է մի բան անի, նա վրազում է։ Իր եկամուսական հղին ուզում է գնա, շուտ ունենա, ինչքան կարելի է։ Իր ամուսինն ավելի բետար։ Այդ բոլորին ա վերաբերվում։ Թող մեկը ասի, որ ես 9 ամիս հղիությունով վայելել եմ։ Բանն է, դա կանայք հենց գիտեն, իրանք տանջվում են տղամարդիկ, այդ խփո մոմենտները կանանց, որ գալիս է հղի ժամանակ։ Տղամարդը դա պետք է ասես տեղավորի, մարսի, հասկանա։ Մի խոսքով, լավ, այդ ուղղությամբ չգնանք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Բայց մենք վրազ կոտենք։ Իսկ գրված է, որ խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ինչ, նա իր ժամանակին ինչ անի, բարձրացնի։ Աստված իր ժամանակը ունի։ Հիսուսը ասաւ, մեր ընկեր Ղազարոսը ննջեց։ 2 օր էլ մնաց ու գնաց։ Մեր մարդկային մտածելակերպով Հիսուսը պետքա գնար, որ Ղազարոսը չմեռներ, որ Հիսուսը բժշկեր։ Մյուսներին էլ Հիսուսը բժշկում էր ու նրանք չէին մեռնում։ Ինձ հեչ դուր չի գալի, որ մարդը ուզում է միշտ Աստծուն թելադրի, թե Աստված երբ ինչ ա անելու։ Ուզում եմ հիշես, խնդրում եմ քեզ, երբեք այդ ոլորտը մի խցկվի, կներես ինձ, մի փորձիր Աստծուն ասես երբ ինչ ա պետք անելու։ Հենց դու այդ փորձ ես անես, միշտ կներեք ժողովրդական հայերենիս համար, միշտ կպտի քաշվես։ Աստված միշտ ուզում ա, որպեսզի դու համբերությամբ սպասես։ Հավատքը շտապելով չի, հավատքը սպասելով ա։ Վերցնես ծաղիկը, դեռ փակ ա, տուն բերես, ասես դե արի մի օր էլ սպասի, ես իմ երբ դիմացվի, բեր օգնեմ իրան։ Ու բացես էդ իրա տերևիկները։ Չէ, բացել է կբացես, բայց մի ժամ, 2 ժամ հետո ընդհանրապես, սենց ասած, հավիտյան կթորում է։ Բայց որ մի քիչ համբերես, ամեն ինչ նորմալ կլինի, ինքը կբացվի ու բավականին ժամանակ կմնա։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք, որ այն ինչ որ ես պիտի թվարկեմ, սրա համար հավատք ա պետք, համբերություն ա պետք, որովհետև հավատքը չի լինում առանց համբերության։ Ռուսերենով ասեմ, Պողոս Առաքյալն ասում է, чтобы вы не обленились, չծուլանաք, но чтобы вы подражали тем, որպեսզի մենք դուք նմանվեք նրանց, которые верою и долготерпением унаследовали обетование Божие։ Ուզում եք Աստծու խոստմունքները ժառանգեք, դուք ոչ միայն պիտի, սենց ասած, լավատես լինեք։ Հիմա շատ քարոզիչներ փորձում են միշտ լավատես լինել, որ մարդկանց տրամադրությունը չփախչի, էլի, միշտ մենք լավատես պիտի չլինենք, մենք հավատացյալ պիտի լինենք, որը եւ հավատում ա, որ հալածանքներ կարա իր կյանքի մեջ լինի, որը որ հավատում ա, որ եւ տառապանքներ կարա իր կյանքի մեջ լինի, նաեւ հավատում ա, որ արդարի կյանքի մեջ շատ են տառապանքները, բայց բոլորից Աստված ինչ անում, ազատագրում ա։ Հավատքը սա է։ Հավատքը լավատեսություն չի, ոչ էլ վատատեսություն ա։ Հավատքը կառչում ա միայն Աստծո խոստմունքից ու հավատարմությամբ գնում ա։ Եթե քո հավատքը լավատեսություն ա, դու ուրիշ տեղ ես հասնելու, մի խոսքով։ Դու պատկերացնում ես, կանգնած ես, սպասում ես, որ երկրորդ համարի ավտոբուս կունենաք։ Սպասում ես երկրորդ համարի։ Մեկ էլ տեսնում ես, 2 հատ ավտոբուս եկան, երրորդն ու երրորդը։ Ես չգիտեմ էլ ձեր քաղաքի մոտարապես եմ ասում։ Տեսնում ես, քեզ երկրորդ համարի ավտոբուսն ա պետք, բայց երրորդ համարի ավտոբուսը թազա է, շատ սիրուն է, ու ասում ես, «Ալավ է գնամ այնտեղ»։ Չէ, կնստելը կնստես, բայց ուրիշ տեղ կգնաս։ Եթե դու շտապ ես քու կյանքի մեջ, դու տեղ կհասնես, բայց ուրիշ տեղ կհասնես։ Աստված ուզում է, որպեսզի մենք ոչ թե լավատես լինենք, այլ հավատքով, համբերությամբ իր խոսքը բռնենք։ Իմ հայերենս հասկանում եք։ Շատ լավ։ Եկենք անցնենք։ Ես ռուսերեն, իմ թեման դեմս ռուսերեն է։ Ես ռուսերեն պիտի կարդամ, հայերեն պիտի բացատրեմ։ Մի քիչ բոնուս կլինի նրանց համար, ովքեր ռուսերեն գիտեն մի քիչ։ Առաջինը, ես ուզում եմ թվարկեմ, էլի եմ ասեմ, ճշմարտություններ, որի միջոցով մենք անպայման պիտի անցնենք, որպեսզի հարմար անոթ լինենք պատվի համար օգտագործելու։ Պատվավոր անոթ պիտի լինենք։ Առաջինը, плоды духа и плоды служения признак того, что дерево живое։ Կա հոգու պտուղներ։ Դա Սուրբ Հոգու պտուղները չի։ Սուրբ Հոգուն պտուղներ չունի, Սուրբ Հոգուն կարիք չունի աճեցնի իր մեջ ինչ որ բան։ Նա ամեն ինչ արդեն ունի։ Հոգու պտուղները Սուրբ Հոգին մեր հոգու մեջ աճեցնում։ Հասկանում եք տարբերությունը։ Դա մեր հոգու որակներն է, եթե սենց կարելի է ասել։ Այսինքն մեր մեջ այդ հավատարմությունը, սերը, համբերությունը, զսպվածությունը կամ ժուժկալությունը նույն բանն է, եւ այլն, եւ բարիությունը, այդ ամեն պտուղները Գաղատացիս 5:12-ում կա բոլոր պտուղները, Գաղատացիս 5:12։ Կարող եք տանը կարդալ։ Այդ բոլոր պտուղները դրանք հոգու պտուղներն են։ Սուրբ Հոգին ա մեր հոգու մեջ այդ պտուղները, պտուղ դա նշանակում է, դուք հեշտ տեսել եք սենց ծառը կանաչի մի օրվա մեջ, հաջորդ օրը ծաղկեց, հաջորդ օրը տունկ դուրս եկավ։ Խնձորները, սենց տեսել եք, չեք տեսել, չէ՞։ Չի նման։ Ու այդ պատճառով մենք պետք է հասկանանք մի կարևոր բան։ Պտուղ դա նշանակում է պրոցես։ Պտուղ դա նշանակում է կերակրվել։ Պտուղ դա նշանակում է, որ ժամանակ է պետք դրա համար։ Եվ Սուրբ Հոգին մեզ, Հիսուս ասում է, դուք չեք ինձ ընտրել, ես եմ ձեզ ընտրել ու դրել եմ, որ գնաք եւ պտուղ բերեք։ Եվ ծառը, որ պտուղ չի բերում, կտրելու արժան։ Եթե դու ուզում ես ինքդ քեզ համար ճշտես, դու կենդանի ես հոգևոր, թե կենդանի չես։ Պրոստը տեսնում ես քո կյանքիդ մեջ այս թվարկած պտուղները չես կարող համեմատես երեկ եւ այսօր, բայց մի տարի առաջ, 5 տարի առաջ, օրինակ, ես 5 տարի առաջ ինձ հիշում եմ, 5 տարի առաջ Սամուելին եմ հիշում, Սյուզին չեմ հիշում 5 տարի առաջ, 5 տարի առաջ Լուիզային եմ հիշում, չի փոխվում, Լուիզան ես եմ փոխում։ 5 տարի առաջ մի հատ մաս չուներ, սպիտակ, մի 5 տարի անցել է, բայց մի հատ դուրս է եկել։ Ինչի համար եմ ասում, սիրելի քույրեր, եղբայրներ, մի օրվա մեջ բան չենք տեսնի։ Բայց որ մենք ուշ ենք նայում, մի քիչ հետ ենք նայում, մենք տենում ենք, մենք փոխվում ենք, թե չէ։ Մենք մարդկանց հանդիպում ես 10 տարի առաջ ես հանդիպել ու 10 տարի հետո вообще ոչ մի փոփոխություն չես։ 10 տարի առաջ ներվային զենց հարած կապաղած ամեն ինչի վրա, ես իմ վատանալով տկարասիրտ, թուլասիրտ, ամեն ինչի հետ ամեն ինչը կասկածում է, ամեն ինչը նայում ես, մեկ է 10 տարի անցնում է, դե ասում ես, դե եկեղեցի ա գնացել։ Աղոթել ա, հայ, ոնց է, աղոթել կարդացել ա։ Ինչա կարդացել չգիտեմ։ Ասում ես, երևի փոխված բան կա։ Նայում ես էլի, դա ջոբնի նույն մարդն է։ Նույն կասկածողն է, նույն բամբասողն է, նույն բան չի փոխվում։ Պտուղները ցույց են տալիս։ Այս մարդը փոխվում է, թե չէ։ Եվ հոգու պտուղները, եւ ծառայության պտուղները։ Ծառայության պտուղների ամենալավ պտուղը գիտեք որն է։ Հավատարմությունը։ Ես այտենց եղել ա, որ շինարարություններ շատ եմ արել։ Ընդհանուր 5 տուն եմ սարքել։ Ինձ համար։ Քանի որ Տերը տվել է այդ ընդունակությունը, ես հնարավորություն եմ ունեցել 2002 թվականից սկսած տունը կամաց սարքեմ, մի քանի տարի ապրեմ ու այդ տունը ծախել եմ, Այս հայկական վարիանտ չէ, էլի, հայկական վարիանտը, որ մի տան մեջ ապրում եմ, ինձ ոտներս խուլիս պետք է տեղից հանեն։ Մենակ այդ ձևով կարամ այդ տունը լքեմ։ Իսկ ես վարվել եմ ու արել եմ դա ոչ թե դա ինձ հաճույք է տալի, լրիվ գիտակցաբար հասկանալով, որ ամեն ինչ որ կյանքիս մեջ Տերը դնում է, դա պետք է դնել շրջանառության մեջ։ Մեր առաջի տունը եղել է շպալներով 29 քառակուսի մետր։ 29, 6-ը 5-ի վրա շպալները գիտեք, չէ՞, մազութոտ պոեզի գծերի տակ, հաճելի հոտով եւ այլն եւ այլն։ Ապշից ենք արել, սարքել եմ, բան եմ արել, մեր ուժի չափով, քանի տարի հետո ինչ եմ արել, ծախել եմ 3 անգամ ավել, քան առել ենք ուլաժենիա ենք արել։ Առել ենք կվարտիրա, բերել ենք բան ու ծախել ենք։ Սարքել ենք տուն զրոյից, ծախել ենք, դոլար եմ առել, դոլարը 2 անգամ թանկացել է մի քանի ամսվա մեջ։ Այս գիտեք խեն թվարկը։ Այն ինչ որ դու պահում ես սերմը, որը մենակ է, նա պտուղ չի տալիս։ Սերմը, որը մեռնում է, նա ինչ անում, պտուղ է տալիս։ Ինչ որ քեզ համար պահեցիր, քո ժամանակդ, քո տաղանդդ, ամեն ինչը, քո տնտեսական, կենցաղային կյանքի մեջ այն ինչ որ քեզ պահեցիր, ոնց մնաց, մնաց։ Իսկ եմ այս ամեն ինչ թվարկում։ Ուզում եմ հասկանանք մի բան, որ այն ինչ որ պտուղ չի տալիս, շարժում չկա, աճ չկա, ուրեմն մի բան այն չի։ Ջուրը լավ բան է, բայց այս ջուրը վեր կալեք ու դրեք միտեղ ու մի քանի ամիս ձեռ մի տա։ Որդեր, ճիճուներ եւ ամեն ինչ կլցվի մեջը։ Ինչի՞։ Ջուրն էլ է հոտը։ Վրոդի ինչ վատ բան կա մեջը, լավն է, բայց ընդհանրել հոտում է։ Իսկ հոսող ջուրը չի հոտը։ Եթե մենք ամեն ինչը, ես այն խաղամոլների մասին չեմ ասում, որ ջանները դող անում, որ մի բան ծախեն, թանկ առնում են էժան ծախեն։ Ամեն գործերի մեջ Տերոջից իմաստություն ա պետք, ամեն գործը պետք է անես քո ունակությունների համեմատ, соответствии с твоими способностями։ Ինչի համար ես շինարարության համար ասեցի։ Սիրելի եղբայրներ, շինարարների հետ շատ եմ շփվել։ Շինարար ա եղել, որ ոսկի ձեռներ ունի։ Քարփիչը շարում ա հնենց արագ ու հնենց ուղիղ, պրոստը զարմանում ես, որ մարդը կարա առանց որևէ այն հայերեն ասած շոուլի որևէ մի բանի, այտենց շարի։ Ես հոգևորների մասին չեմ ասել։ Բայց տեսնում ես, այս մարդը մի շաբաթ աշխատում ա, պատի որոշ մասը բարձրացրեց, ամեն օր գալիս ես հիանում։ Մեկ է խմեց, վсё։ Ո՞ւմ ա պետք իրա տաղանդը, երբ որ ինքը մի քանի շաբաթով կորչում ա, եւ շինարարությունը կանգնում ա, մատերիալը կա, ուրիշի չես ուզում, սպասում ես, հայ, հայ, բա ոնց, չէ, լավ ես շարում, սպասենք, համբերենք, մի քիչ էլ, մի քիչ էլ, տեսնում ես դուրս չի գալիս, ստիպված գործից դուրս ես անում։ Էն մյուսը գալիս ա եղբայր։ Էլի լավ ա շարում։ Բայց առավոտ 9-ի տեղը, 8-ին չեմ ասեմ, 9-ի տեղը 11-ին ա գալի միշտ։ Բայց ճաշ, լա, աբեդին, չոտքի ժամին գնում ա աբեդին։ Ասում ա 1-ին աբեդ ա։ 1-ին գնում ա, 3-ին գալիս ա։ Ու չգիտես մի ոնց անես, լավ ա շարում, բայց պատասխանատու չի, հավատարիմ չի։ Եվ իրա ընդունակությունը զրոյանում ա, քիչանում ա, հասկանում ես, մեկ էլ տենում ես մեկը եկավ, յուվելիր չի, բայց շարում ա, նորմալ ա, մի քիչ երկար ա շարում, սենց անդադ հաշվում ա, դնում ա, ուրևենով, շոուլով, բանով, բայց ամեն օր ժամանակին գալիս ա, մի բան էլ ուշ գնում ա, ասում ես, այ ծառայության մեջ պտուղը, դա չի նշանակում, ես տաղանդավոր եմ, իմ փառքով հիացեք։ Իմացեք, որ ես չլեմ, մի հատ եկեղեցի հովիվն ասում էր, սինթեզատոր նվագող կար, մեկ-մեկ, սենց ասած, քաշած գալիս էր, ցավալի է, եկեղեցի, ծխած, բայց ուրիշ բան ծխած, ոչ միայն, այս հովիվը իրան ասել էր, եթե չապաշխարես, կարաս էլ չնվագես։ Ասել էր, պահ, իմ տասնորդս ուրիշ եկեղեցու կտամ։ Ում ուզում ես տուր, Քու տասնորդը ոչ մի եկեղեցու արթնություն չի բերում։ Սիրելի քույր եղբայրներ, տաղանդը, տալը այդքան կարևոր չի, ինչքան ծառայության մեջ պտուղը, հավատարմությունը։ Նայ մեզ, այդքան լավ չի երգում, այդքան լավ չի նվագում, այդքան լավ չի քարոզում, բայց հավատարիմ է։ Հավատացեք, Աստված կարա աճեցնի այս տաղանդը, օրհնի այդ մարդը։ Մի խոսքով, առաջի բանը, որ մարդը դառնա հարմար Աստծո ձեռքերի մեջ, հարմար անոթ, որն է, որպեսզի հոգու պտուղների մեջ աճի ու ծառայության մեջ պտուղներ տա, որ աճ երևա, էլի, պտուղը ինչ է, աճ։ Որպեսզի կարողանանք մենք տեսնենք, որ այս մարդու կյանքի մեջ փոփոխություն կա դեպի աճը։ Երկրորդը, ռուսերեն կարդամ, приводит в соответствие своё сердце, чтобы не иметь привязанность к греху и смиряется։ Ինչ է նշանակում սա։ Էս ես եմ գրել, էս է բացատրեմ, որ միտքը հասկանաք։ Իրա կյանքը, իրա սիրտը պետք է Աստծու ուզածին համապատասխան։ Աստված ասում է, էս ինչը իմ սրտին համապատասխան։ Ամեն ինչ սրտով ա որոշվում։ Ամեն բանից առավել քո սրտիդ զգուշություն արա, որովհետև այնտեղից է կյանքի աղբյուրը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված չի նայել ոչ մեր ինչ ենք սովորել, ինչ դիպլոմներ ունենք, ինչ գեղեցկություն ունենք, ինչ տաղանդներ ունենք, նայում է սրտին։ Եթե սիրտը մաքուր չեղավ, խոնարհ չեղավ, հիշեք, մաքուր եւ խոնարհ։ Այս երկու բառը, այս երկու բանը ամեն ինչ որոշում է։ Սրտից է դուրս գալիս շնությունը, գողությունը եւ այլն։ Հասկանում եք, չէ՞, որ եթե մարդը սիրտը մաքուր չեղավ, մեղք ունեցավ։ Հուդայի մասին ինչ է գրված։ Գրված է Иуда Искариот, который сделался предателем, դարձավ։ Հիսուսը երբ որ ընտրեց Հուդային, Հիսուսը չընտրեց, որ մեկ-մեկ այնց ցնորված բաներ են ասում, Հիսուսը ընտրեց Հուդային հատուկ նրա համար, որ Հուդան դավաճան։ Հարցերից մեկը, որ ես ժամանակին տվել եմ ու հետո ինձ են որպես հովիվ տվել, Հուդան ուրիշ շանս չուներ փրկվելու։ Իր մասին չէ, որ արդեն գրված էր, որ ինքը պետքա մարգարությունների եւ այլն եւ այլն։ Դրա պատասխանը ինձ Տերը բացել է։ Կարանք պերիվին կիսվեմ այդ մասին։ Բայց ուզում եմ, որպեսզի դուք իմանաք, Հուդային Աստված ընտրել է շանս տալու։ Պետրոսն էր 3 անգամ ինչ արավ, ուրացավ, բայց ապաշխարեց եւ վերականգնվեց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք պետք է հասկանանք, որ մեր սիրտը, եթե մեղք ունեցավ, չէ, մեջը, ինչ է նշանակում։ Աշխարհի հետ ընկերությունը Աստծո հետ ինչ է, թշնամությունը։ Ոնց կարանք մենք լինենք լավ անոթ, եթե մեր սիրտը աշխարհին կպած է։ Ոնց կարելի է ապրել երջանիկ կնոջ հետ, որը սիրեկան ունի, ամուսնու հետ, որը սիրուհի ունի։ Ոնց կարելի է ապրել ու երջանիկ լինել։ Բախի ենք մենք մտածում, որ մենք աշխարհի հետ ընկերություն ենք անում։ Աշխարհը մեր մեջ է, մենք էլ աշխարհի մեջ ենք։ Շատերը հենց գիտեն, որ դե ինչ ենք անում, որ շատ բան չենք անում։ Պողոս Առաքյալն ասում է, որ եթե մեկը կոչվում է եղբայր եւ մնում է, շեշտում է, если кто, называясь братом, остается, ոչ թե ընկել է։ Եթե դուք տեսնում եք, որ մեկը գնում է ու սայթաքեց ու ընկավ ցեխի մեջ, դու չես ուրախանա, ասես, այ լավ է, մյուսի մետ ինչ սիրտ ես ունենա, բայց որ դու տեսնես, որ խոզը ցեխի մեջ է, կասե, խոզ է, էլ որտեղ պիտի, այնտեղ պիտի։ Մի խոսքով, գրված է, որ առանց սրբության ոչ մեկ Աստծուն չի տենում։ Սրբությունը դա կատարյալ լինելը չի։ Սրբությունը պատկանելիությունն է։ Արդարը 7 անգամ կարա ընկնի, բայց կանգնում է։ Այ դրա համար էլ նա արդար է, որ չի ուզում ընկած մնա։ Նա ընդհատ կանգնում է, սիրելի եղբայրներ։ Մի խոսքով, այն անոթը, որ իր սիրտը բերում է համապատասխան վիճակի մեջ սրբության եւ խոնարհության, ոչ մի մեղք չունի աշխարհի, այդ կարա դառնա մաքուր անոթ։ Ես արդեն օրինակ բերեցի, ավելի լավ է սովորական շուշից, բայց մաքուր բաժակ ջուր խմելու համար, քան թե բրլյանտներով ու ոսկիներով պատած ու դրա հետ միասին բացարձակ կեղտոտ վիճակի մեջ։ Երրորդը, հասկացանք, չէ՞, չեմ ուզում կանգնել շատ։ Երրորդը, проводит нас через многое искушение, испытание и оттачивает наш характер։ Մեր բնավորությունը, մեր բնավորությունը Տերը տաշում է։ Քանդակագործի նման։ Վերստին ծնունդը քանդակագործություն չի, բայց վերստին ծնվածը նորոգության կարիք ունի, մտքի նորոգության կարիք ունի, անձի նորոգության կարիք ունի, եւ այստեղ Աստված մեզ անցակացնում որոշ բաների միջոցով։ Բա ինչի Աստված չի կարա առանց անցկացնելու միանգամից ազատագրի ու վсё, ամբողջ հարցը սրա մեջ է, որ Աստծուն մի հատ չակերտների մեջ թույլ տեղ ունի։ Թույլ տեղը դա ինքը մեզ ստեղծել է ու մենք պիտի ինքներս պաշտենք Աստծուն։ Գրված է, որ Աստված փնտրում է իրեն պաշտողներին, Бог ищет себе поклонников, которые будут поклоняться в духе и в истине։ Աստված ինքն է փնտրում։ Աստծո աչքերը գրված է պտտում են ամբողջ աշխարհը եւ փնտրում է, որ մեկին գտնի, որը ուղիղ սրտով նրան պիտի պաշտի։ Ինչի համար? Որպեսզի նրան ամրացնի, զորացնի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ուզում եմ ձեզ մի քիչ տխրացնեմ։ Չքնեք, համբերեք։ Մի քիչ տխրացնեմ։ Մենակ նեղությունների մեջ ենք մենք փոխվում։ Կուշտ փորի ժամանակ, վաննի մեջ պառկած, համով ուտելիքների մեջ, լավ-լավ հագուստների, բացարձակ առողջության, մենք չենք փոխվում, հակառակ մենք շնորհակալ լինենք, բայց չենք փոխվում։ Մկանները, եթե մեկը մի քիչ սպորտից հասկանում է, մկանները ինչի է մենք, որ շատ նագրուզկա ենք տալի, ցավում է մկանները։ Այնտեղ ռուսերեն ասում են ռազրիվներ ա եղում, որը որ հետո բան անում։ Ու դրա համար ինչքան նագրուզկ են, եթե դու մենակ անես այնքան որ թեթև, քո մկանները ոնց կան, հենց շատ լավագույն դեպքում կպահպանես այն վիճակը, որ կա, բայց եթե դու ուզում ես բան անես, պետք է մի ինչ-որ շարժումներ անես։ Հոգևոր կյանքը մարդը աճում է միայն ու միայն Այ երաժիշտները, ովքեր գիտար են նվագում, նրանք գիտեն։ Հենց սկսում ես նվագել, ես մատներդ միջև չնվագես այնքան, որ մազոլներ չլինի, չպահի, բան չանի, հնարավոր չի։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ մեր կյանքի մեջ առանց ինչ-որ նեղությունների, փորձությունների մեջով անցնել, մենք չենք փոխվում։ Ես միշտ վախում եմ նեղություններից, փորձություններից։ Մազախից չենք փոխվում։ Մանավանդ, որ ես 38 տարուց ավելի հավատքի մեջ եմ, երբեք չգիտեմ, երբ կգա այդ նեղությունը ու ոնց կգա այդ նեղությունը։ Ու երբ կպրծնի այդ նեղությունը։ Երբեք դու չգիտես, էլի, դու չես կանում, դու կարաս, նեղությունը կարա գիշերը սկսի, ցերեկը սկսի, առավոտը սկսի, դու չգիտես ոնց կարա դա սկսվի։ Մարդ կարա ասի, ես 30 տարի ա վարորդ եմ, մի հատ ավարիա չեմ արել։ Հաջորդ օրը շարፍ։ Հարցը դրա մեջ ա, որ մենք հենց գիտենք, որ հավատքը, մարդիկ Աստծուն հավատում են, որ նեղությունների մեջ չընկնեն։ ասեմ ձեզ, հենց հավատացի, սկսում եմ։ Ճիշտ է ասում։ Պրոստը աշխարհի մեջ, երբ որ դու անհավատ ես, նեղությունների մեջ ես, քեզ անցկացնող չկա։ Իսկ որ Հիսուսի հետ ես, մի հատ գարանտիա կա, ինքը միշտ քեզ հետ է։ Բացառվում է, որ նա քեզ չվերկացնի։ Բացառվում է, որ նա չգա քու կողքին։ Քրիստոնյաների մեջ մի հատ քաղցր մոլորություն կա։ Եթե ես անեմ հնենց, ոնց որ Հիսուսը ինձ ասում է, իմ կյանքը սենց հարթ, հայերեն ասած, դուս, լավը տիլի։ Գրված է, որ Հիսուսը աշակերտներին ստիպեց, հենց տես գրված է, ստիպեց, որ նստեն նավը եւ տեղափոխվեն ծովի մյուս կողմը։ Ոչ միայն պատվիրեց, այլև նստայալ։ Ու երբ որ աշակերտներն ասին, այո, Տեր ջան, դե որ ասում ես, նստեցին, ծովի մեջտեղն էին, ինչ սկսվեց։ Հնենց փոթորիկ, հնենց ալեկոծություն։ Ասում ես, հենց հնազանդվեմ ամեն ինչ լավ տիլի։ Միշտ իմացի, Աստված քու վրա աշխատում է։ Այո։ Աստծու համար շատ կարճ ժամանակ կա։ Մարդու կյանքը, եթե 1000 տարին մի օր է, մի օր 1000 տարի, մարդու կյանքը մի քանի ժամ բան է, սկանում եք դուք, թե չէ, երկնային բանով։ Այդ մենք ենք ապրում ենք, ապրում, ապրում, հենց գիտենք, եկա ապրել ենք, մի 5 րոպե բան ենք ապրել։ Աստված պետք է հասցնի մեզ փոխ։ Լավ իշկալեք, մի հատ երեխ ծնողներ, դուք լավ գիտեք, երեխեն, քանի փոքր է ուզում եք ինքը քնի ու քնի ու ուշ վեր կենա։ Երբ որ դուք վեր կենաք, գործերն անեք, զավտրը կանեք, բան, մենք էլ գալիս եմ մանկապարտեզի ժամանակ, վեր ես կացնեմ, արդեն դու քեզ ես վեր կացնում մի հատ, հետո երեխուն ես վեր կացնում, չեմ ուզում, հետո ղժժալով տանում ես մանկապարտեզ, կամ էլ ավտոպիլոտով։ Տանում ես մանկապարտեզ, մերը մի տարվա տարբերություն է, ու մի խումբ էինք տվել, ես հիշում եմ, բաշկիրայի ձմեռները ոմանք բացարձակ չեն պատկերացնում ինչ անշարժում։ Մի սանկի վրա երկուսին նստում էր, լույզա շալով փաթաթում էր, բան էր, խիփի բորանի մեջ մանկապարտեզն էր, բավականին հեռու էր։ Ամեն օր։ Ես չգիտեմ իրանց համար, բանն է տա իրանք իրանց համար հանգիստ կապած այն։ Բայց դժգոհ էին, որ մենք տանում ենք իրանց սադիկ։ Մենք էլ ենք համբատ էինք կապում, տանում էինք, որ մի բան իրանք։ Կատակ չեմ անում։ Մենք գիտենք, որ այնտեղ գոնե մի քիչ կերակուր կուտեն։ Սիրելի քույր երեխաներ, այս ամեն ինչը հետ կա թողնում մեր կյանքի վրա։ Մենք ուզում ենք, որ սենց ամեն ինչ լավ է։ Այդ երեխեքին լա մեկ վեր կացնի մանկապարտեզ։ Թող երբ ուզում են վեր կենան, հետո երբ ուզում են հաց ուտեն, դուրս գալիս ոնց ուզում են հագնվեն, լա թողեք, ոչ մի բան մեկ անի։ Ա գիտեք ինչ մոնստրներ կմեծան։ Սարսափելի մարդ կմեծանան։ Ոչ լավը սովորացրեք վատ, ոչ վատը, իրանք հաստատ մենակ վատը կսովորեն։ Այս պսիխոլոգիան, հոգեբանությունը աշխարհի ցնդածությունները, այ չգիտեմ, այնքան շատացել են, չգիտես արդեն որ ծակից ասես դուրս են գալիս։ Որ էլ եկեղեցիները, մեր արդեն որոշ եկեղեցիներ Եվրոպայում ու Ամերիկայում հոգեբաններ են ընդունում ընտանեկան հարցերով եւ ասո պարգևները, բանը հեչ արդեն հոգեբաններն ունեն։ Ուզում եմ ձեզ ասեմ, Աստված գիտի, որ մեզ եթե թողնի, մենք այս մարմնի մեջ ենք մեղավոր։ Այս մարմինը եթե չճնշենք, եթե չհնազանդացնենք, եթե մեր անձը Աստված, կներեք, ասել տատս չղաղի, չի փոխվելու։ Որովհետև Աստված խոնարհներին է բարձրացնում իր ժամանակ։ Մեզ Աստված պետք է անցկացնի շատ տարբեր ճանապարհներով ու տարբեր է։ Դու չես կարա մեկի վկայություն լսես ու ասել, հա դե, էդ իր ասածին ես պատրաստ եմ, հա։ Քեզ հենց ուրիշ ճանապարհով անցկա, որ դու չես կարա պատրաստվես, որովհետև կարող է այն ինչ որ մեկի համար, բանա, մի որ մեկ էլ քույր եղբայրներ կան երիտասարդ, բան ասում են, բա որ էս էլի, բա որ այն էլի, բա որ ուտելիք չլի, բան, ասում եմ ես սովոր եմ, կարամ բրինձ կարտոլ, որեղնի այսը հենց կապրի, մակարոնն էլ որեղնի թագավորական բան է։ Բայց իրանց համար դա կատաստրոֆա է, ով որ 90-ականները անցել է, նրանք հասկանում են ինչ է նշանակում, երբ որ առավոտը մակարոն, ճաշին մակարոն, ուժնը մակարոն, որ մակարոնի հետ էլ մի փոքր տոմատ ալեմ ու սոխա կտրտածը գնդրել, դա թագավորական կերակուր է։ Վերջի անգամ ես թվարկածս երբ եմ կերել, չեմ հիշում։ Կա լավ օրեր, կա ծանր օրեր։ Մեր սաղ կյանքը անապատ չի։ Ես չեմ սիրեմ քարոզիչներին, որ անընդհատ քարոզում են, որ քրիստոնյայի կյանքը անապատ է։ Ոչ։ Մենք չար օրով ենք անցնում, չար օրերով ենք անցնում, եւ Տերը ասում է, որպեսզի մենք հաստատուն մնանք, սպառազինվենք։ Մեր կյանքը ընդհակառակը Հիսուսի հետ օրհնությունն է։ Ամեն։ Աստծո թագավորությունը ուտելիք եւ կերակուր եւ խմելիք չի, այլ արդարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ուրախությունը դա հումորի հետ չի կապված։ Ուրախությունը դա ներսի բավարարվածությունն է։ Երբ որ մարդը ներսում բավարարված է իր հույսով Հիսուսի նկատմամբ, իր փրկությունով, դա է ամենամեծ ուրախ։ Դավիթն ասում է. «Վերադարձրու ինձ փրկության ուրախությունը»։ Ուրախությունը էդ է, որ դու կարող ես կյանքի դժվարությունների մեջ արտասվես, բայց ուրախ ես։ Հովը ասում է. «Ահա նա ինձ սպանում է, բայց նրան պիտի ես ապավինեմ։ Թեև ինձ ձաց կասնի կրակով, ասում է, մաքուր ոսկու պես պիտի դուրս գամ»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք պետք է հասկանանք մի շատ կարևոր բան։ Եթե ուզում ես, որ Աստված քեզ օգտագործի, նա քեզ պետք է կավագործա, նա պետք է քեզ սարքի։ Այս որ ես կիսվում եմ, այս ամեն պունկտը մի ընդհանուր թեմա է։ Մենք շատ կարճ ենք գնում, 50 րոպե, հեսա վերջացնում եմ, կարակ հանգիստ չքնի։ Ուզում եմ շեշտեմ ձեզ, ուշադիր լսեք, մարդու բնավորության, պարզ լեզվով եմ ասեմ, հոգու բնավորության որակները ավելի կարևոր են, քան բոլոր պարգևները։ Մարդը կարա պարգև ունենա բժշկության, հրաշագործության, Տերը տվել է, չի խնայել, բայց ես այնքան եմ տեսել, որ օծության մեջ լողացող եղբայրներ կամաց կորցրել են սկզբից իրանց ներսի մարդու կերպարը, Քրիստոսից հեռացել, հետո էլ պարգևն են կորցրել։ Ես չեմ հավատում, որ քրիստոնյան կարա երկար ժամանակ մեղքի մեջ ապրելով շնորհով գործի։ Երբեք չեմ հավատում։ Իմիտացիան կգնա, իմիտացիան ոնց է հայերեն, նու ձևը կպահի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, վերջինը։ Մենք երրորդը հասկացանք, չէ՞։ Աստված մեզ անց է կասում տարբեր ճանապարհներով, որ մեզ որակավորի, որակներ տա, բնավորության, հոգու, ներսի մարդու որակներ, որոնցով մենք կարող ենք այդ պարգևներին համապատասխան ծառայել։ Դու պատկերացնում ես, մեկը, ասենք, օրինակի հիմա արթուն եմ ու խնդրում եմ, որ Տերը երբեք թույլ չտա, իմ ապավինությունը Տերն է, ես քարոզում եմ, դու լսում ես, դուրս ես գալի, ասում ես շատ օրհնում եմ, եկե տենում ես, Վարդան եղբայրը հանեց, այնտեղ պապիրոզը, ու կամաց ծխում է։ Իմ սաղ քարոզածը աղբի վեդրոն հանգնա։ Բնավորությունը, մեղքը, կամ էլ քարոզից հետո ընտանեկան թեման քարոզում եմ, ասում ես, այն հայրը ասաց, երանի քու տիրոջ, էս ինչ լավ էր։ Մեկ էլ դուրս է գալի, տենում եք, Վարդան եղբայրը Լուիզա քույրիկին տփելով արտում հանգստացնում է։ Իմ քարոզածը ձերին չի նա պետք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը ուզում է մեզ հարմար, ճիշտ, անոթ սարքի։ Եվ վերջինը, չորրորդը։ Господь взращивает в нас в даровании, то есть даёт опыт в дарах призвания։ Բացատրեմ հայերեն։ Տերը մեզ պարգևներ է, չէ՞, տալիս։ Ինձ տվել է հետևյալ շնորհները. հովվության շնորհը, հոգիների զանազանության պարգևի շնորհը, օտար լեզուների աղոթքը, սա Սուրբ Հոգու աղոթքի մասին չի խոսքը, Սուրբ Հոգու օտար լեզուները, օտար լեզուների պարգևի շնորհն է Տերը տվել, ու իմաստության խոսքի պարգև։ Այս պարգևները իմ կյանքից մեջ արդեն բավականին երկար տարիներ գործում են։ Սրանք միանգամից չեն հայտնվել, ընթացքում Տերը ավելացրել է։ Տերն է պարգևներ տվողը։ Գրված է, որ նա խոնարհին ինչ է տալի, շնորհ է տալի։ Բայց նույն Տերը, եթե ասում արդարին, ասեմ դու պետք է օրհնվես սենց, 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 ու արդարը հետ դառնա իմ ճանապարհներից, ինչ ասել եմ, պետք է ջնջեմ, կոպիտ ասած։ Մի խոսքով, սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված որ մի պարգև տալիս է, այդ պարգևի մեջ էլ է քեզ ուզում աճացնի։ Հովիվ պարգևը, հովիվի պարգևը, Արտաշես եղբայրը կանչված է լինելու հովիվ։ Ես կանչված եմ լինելու հովիվ։ Հովիվի պարգևի մեջ միանգամից սաղ դրված չի։ Այդ հովիվ պարգևը, մարդը չէ, հովիվ պարգևն էլ է, աճելու ու փորձառության կարիք ունի։ Այսինքն, այն ինչ ես 32 տարուց ավել է, դեկտեմբերին կլինի 33 տարի, ես 33 տարի է հեսա հովիվ եմ, բայց 30 տարի առաջ ուրիշ հովիվ էի, հիմի ուրիշ հովիվ եմ։ Այն ժամանակ ես վատ հովիվ չէի, բայց ես անփորձ հովիվ էի։ Օրինակ քույրիկը գալիս էր ասում էր, ամուսինը սենց, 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 հավատում էինք սա։ Ամուսինը գալիս էր ասում, կինը սենց, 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 սա հավատում էի, ու ինչ ասում էր հավատում էի։ Մեկ սրա հետ էի խոսում, մեկ նրա հետ էի խոսում, սա իր պատմությունն է պատմում, սա իր պատմությունը, հիմի չէ։ Մի աչքս արդեն փակում եմ, ասում լսի լավ։ Իրար հետ էլ եմ նստացնում, էլ չեմ կարող հասկանալ։ Մեկ-մեկ հնից տարբեր, ոնց որ ես հեռախոսը, ես ասեմ, հեռախոսա, այն մեկն ասի ֆոտոապարատ, ա չէ հեռախոսա, չէ մեկն, այն մեկն էլ ասում է սմարթֆոնը։ Ինչի համար եմ ասում, տարբեր բաներ ընտանիքում տարբեր ձևերով, ու դրա համար պետք է հովիվը որոշի, ինչպես անեն ու իրար հետ խաղաղության գա։ Մի խոսքով, սիրելի քույրեր, եղբայրներ, պարգևը, շնորհը կարիք ունի փորձառության և աճի։ Եթե պարգևը ստացել, դա չի նշանակում արդեն մեծ վիճակում այդ պարգևը։ Այդ պարգևը զարոդիշ ոնց է։ Այդ սկիզբը, հասկանում եք, այդ սերմը, որ ծաղկում է։ Հա, այդ սերմը, որ նոր ծիլ է տալիս, չէ՞։ Կաղնիքին դուք գիտեք, չէ՞, այդ կաղնու պտուղը։ Ժողովուրդ։ Դրան որ ցանես, ասենք իր սերմը ցանես, օրինակ հիմա, կամ մի հատ փոքրիկ ճյուղ վերունես կաղնուց, ցանես, արմատներ տա ցանես, երկու մատով կարաս պոկես, բայց որ մի 10, 20, 50 տարի հետո տրակտորով չես կարող։ Ժամանակ է պետք։ Ցորենի այդ սերմի մեջ կա ամբողջ պոտենցիալը այդ հասկի։ Այդ պուճուր բանի մեջ, խնձորի ծառի կորիզի մեջ, այդ պուճուր կորիզի մեջ կա ամբողջ պոտենցիալը, այդ ծառը այս կորիզի մեջ է։ Այն նույն ձևի վերստին ծնված մարդը և պարգևը այդ պոտենցիալը ունի, այդ պոտենցիալը Քրիստոսի պոտենցիալն է։ Դրան պետք է հոգ տանել, աճացնել ու ընթացքը դա լրիվ իրա ճյուղերը կտարածի, իրա պտուղները և այլն և այլն։ Մի խոսքով, մենք շտապենք։ Իմացեք, որ Տերը ուզում է, որպեսզի ձեր պտուղները, ձեր պարգևները աճեն։ Եթե դու ունես մի պարգև, այդ նույն պարգևը տեսնում ես ուրիշի մեջ ավելի, սենց ասած, կարկառուն ձևով դրսևորվում է, յարկի ձևով ռուսերեն ասած։ Դու ասում ես, «Ա, կարող է ես այդ պարգևը չունեմ»։ Չէ, պրոստը այդ եղբայրը անցել է շատ բաների միջով ու այդ նրա պարգևը աճել է, փորձառություն է, նույն պարգևն է, բայց Աստված ամեն մեկին տալիս է իր չափով, ուզում է, որ մենք շրջանառության մեջ դնենք ու հավատարմություն ունենանք այդ ամեն ինչի մեջ։ Ամեն։ Մի խոսքով, ես ուզում եմ վերջացնեմ, այս բոլոր թվարկած բաները մեզ պետք է համբերություն, հավատարմություն, մինչև որ երեխեն, որ գարշով չի գնեմ փոքր ժամանակ, պետք է համբերես, կսկսի գնալ։ Երեխեն, որ իր ձեռով չի ուտում, պետք է համբերես, ու կսկսի ուտել։ Չի կարում խոսա, պետք է համբերես, մարդկանց կյանքի մեջ տարբեր տկարություններ, հիվանդություններ կա։ Աստծո սերմի մեջ հիվանդություն չկա։ Մենակ հավատարիմ մնաս, Աստվածությունը, Քրիստոսի պատկերը կսկսի դրսևորվել քո ներսի մարդու մեջ։ Տերը առատությամբ օրհնի ձեզ, սիրելի։ Ինչ հարցեր կան։ Всё։